Շարատ Ալյան փողոց, հատուկ կուտակված գրունտային հողաթմբեր, ոլոր մոլոր ճանապարհ եւ ցեխաջրերում հայտնվելու վտանգ, քաղաքացիները ստիպված են ամեն օր հաղթահարել այս ճանապարհով անցնելու փորձությունները։ Փողոցի սկիզբն ու վերջը բարեկարգեն, անսպասելի իրավիճակում է հայտնվում միջնամասում մոտ 500 մետր տարածության վրա։ Ես ճանապարհը սովետական միության ժամանակի դեպքում մի հավոր վիճակ է, ավելի վատ վիճակ է, այսօրվա մեջ երկու անգամ կաստում է։ Փողոց չի կարելի համարել, որտեղ գյուղերն է երևի այսպես վիճակ չկա։ Քանի որ ջահերացում չկա այդ փողոցում եւ կողքերն էլ շինարարական աղբը լցված, մոտ 25 տարի աղբը լցվում է անտարտեղ, ջահերացում էլ չկա, այնտեղ որևէ ցանկացած հարթեցման աշխատանք բացարձակ իմաստ չի ունենա։ Դժվարանցանելի քաոսային իրադրություն, ոչ առաջ գնալը հնարավոր, ոչ ետ։ Ջրափոսերում կիսով չափան հետանում են նույնիսկ մեքենաները։ Ինչ խորության են ստեղծել։ Դե նայեք, չի երևա շիտոկները, ստիա եդևս նայեք։ Երկաշարից հետո, երբ որ քանդել են շինությունները, քանդել են, դա շինարարական աղբ է հիմնականում լցված, եթե նկատել եք, ու մեծ քանակությամբ աղբ է դա։ Երկար տարիներ մայթերին շինարարական աղբ կար, սակայն երբ և ում նախաձեռնությամբ ճանապարհին նաև այս հողաթմբերն ավելացան, մնացին և դարձան աննպատակ արգելապատնեշներ, քաղաքային իշխանությունները չեն կարողանում հստակեցնել։ Չեմ կարողանում դպրոց գնալ, որովհետև ամբողջ օրը այսպես ցեխակոլոլ էլի վերադառնում եմ տուն, շատ բարձր եմ հագնում, որպեսզի շատ չցեխոտվեմ, մայթեր չկան։ Մենք չենք տարել, մեր կողմից չի արվել դա, եւ որևէ մեկին մենք հանձնարարություն չենք տվել, որ այդ փողոցը կարկավոր է։ Նորմալ չէ, միշտ ցեխ է։ Չեմ եղել, չեմ տեսել ոչինչ, երբ են լցել, չեմ կարող ասել, մարդ կուարգեմ, կնան տեսնեն, իսկ զեկուցեն, եթե բան եղավ, հնարավորություն եղավ, ուրեմն կհարցրենք։ Փողոցի ծայրամասերը վերանորոգվելու ասֆալտապատվել են շահագրգիռ կողմերի հնարավորություններով։ Մի կողմում Նանե հոթելն ու Գյումրի բժշկական կենտրոնն է, մյուսում Հայաստանի էլեկտրական ցանցեր խարս մասնաճյուղը։ Միջնամասի անբարեկարգ վիճակը անուշադրության թե անպատասխանատվության հետևանք, անտեսանելի աշխատանք այնուամենայնիվ տարվել է։ Նախանցած տարի արել ենք մեր ուժերի հնարավոր չափով, ուղղակի հարցեցրել ենք, միայն հարցեցրել ենք, ուրիշ ոչինչ։ Եվրոպական զարգացման բանկի կողմից տրամադրվող վարկային ծրագրով, որ ընդգրկված այդ ցանկում, ուրեմն, երբ որ վարկային ծրագիրը սկսեց գործել, փողոցը հիմնովին կվերանորոգվի։ Շարատ Ալյան փողոցը հիմնանորոգվելու է վարկային ծրագրով, սակայն երբ Գյումրիին կհատկացվի 23 միլիոն եվրո, ծրագրի իրագործման համար առայժմ հայտնի չէ։ Յուլիա Գրիգորյան, Կարապետ Առաքելյան, Օրագիծ։